Երկեք բաժան են 240-ը 3-ի վրա։ Մենք կարող ենք երանիշ թիվը բաժանել միանիշ թվի վրա կամ հիշելով 10-ի բազմապատկման օրինաչափության մասին 240-ը կարող ենք բաժանել այնպիսի բաղադրիչների, որոնց հետ բաժանման գործողությունն անելն ավելի հեշտ է։ 240-ը կարող ենք այսպես գրել. 24 տասնյակ կամ 24 անգամ 10-ը։ Գրենք 24 անգամ 10-ը և բաժանած 3-ի։ Այսինքն մենք 240-ը փոխարինեցինք 24 անգամ 10-ով, բայց արդյունքում արտահայտության արժեքը չփոխվեց։ Այսինքն, եթե լուծենք այս երկու արտահայտությունները, կստանանք նույն արժեքը։ Պարզապես ներքևում մենք ավելի պարզ ձևով ենք գրել։ 24 անգամ 10-ը մենք կարող ենք բազմապատկել ցանկացած հերթականությամբ։ Օրինակ, եթե ունենք 2 անգամ 3, ահա, 2 անգամ 3, սա հավասար է 6-ի։ Ապա 3 անգամ 2-ը նույնպես հավասար կլինի 6-ի։ Մենք փոխեցինք հերթականությունը առանց արժեքը փոխելու։ Նույնը եկեք անենք մեր արտահայտության մեջ։ 24 անգամ 10 բաժանած 3-ը, գրենք 10 անգամ 24, 10 անգամ 24 բաժանած 3։ Մենք պարզապես փոխեցինք անդամների հերթականությունը, բայց արտահայտության արժեքը չփոխվեց։ Այսպես ավելի հեշտ է, քան երանիշ թիվը միանիշ թվի վրա բաժանելով։ Սկզբում բաժանենք 24-ը 3-ի վրա։ Ինչ կստանանք? 10 անգամ 24 բաժանած 3-ի հավասար է 8։ Ստանում ենք 10 անգամ 8։ Սրա մասին մենք արդեն խոսել ենք։ Թիվը բազմապատկելով 10-ով, թվին աջից կցագրում ենք 1-0, այսինքն 8 կողքին 0։ Ստացանք 80, այսինքն 240 բաժանած 3 նույնպես հավասար է 80-ի։ Սա կարող ենք մեկ այլ եղանակով լուծել։ 240-ը նույնն է ինչ 24 տասնյակը։ Գրենք 24 տասնյակ, 24 տասնյակ և սա բաժանենք 3-ի։ Բաժանած 3։ 24 բաժանած 3 հավասար է 8-ի։ 24 տասնյակ բաժանած 3-ի կստանանք 8 տասնյակ։ Ահա, 8 տասնյակ։ Երկու տարբերակներն էլ ճիշտ են և ավելի հարմար։ Իմանալով 10-ի բազմապատկման օրինաչափությունները, մենք կարողացանք ավելի հեշտ ձևով գտնել արտահայտության արժեքը և կարիք չեղավ երանիշ թիվը բաժանել միանիշ թվի վրա։ Իսկ հիմա եկեք լուծենք մեկ այլ արտահայտություն ավելի մեծ թվերով, հազարներով։ Ունենք 4200 բաժանած 7-ի։ Սա կարող ենք գրել 42 անգամ 100, քանի որ 4200-ը նույնն է ինչ 42 անգամ 100, այսինքն 42 և կողքին 20։ 42 անգամ 100 բաժանած 7։ Եվ որպեսզի ավելի հեշտ լինի, մենք կարող ենք նորից 2 անդամների տեղերը փոխել։ Կգրենք 100 անգամ 42 բաժանած 7-ի, որպեսզի 42-ը և 7-ը իրար կողք գտնվեն։ Ահա, նախ անենք 42 բաժանած 7-ը, դա հավասար է 6-ի։ Կստանանք 100 անգամ 6։ Սա էլ հավասար է 6 կողքին 20, այսինքն 600։ Ուրեմն 4200 բաժանած 7-ը նույնպես հավասար է 600-ի։ Կարող ենք սա լուծել նաև այսպես. 4200-ը նույնն է ինչ 42 հարյուրյակ։ Ուրեմն գրենք 42 հարյուրյակ, բաժանած 7-ի։ 42 բաժանած 7 կստանանք 6, 42 հարյուրյակ բաժանած 7 կստանանք 6 հարյուրյակ, որն էլ նույնն է ինչ 600-ը։ Այսպիսով, երկու եղանակներով էլ ստացանք 600։ Արտահայտությունը քարանիշ թվով էր, բայց մենք օգտագործելով կարգերի մասին մեր ունեցած գիտելիքները լուծեցինք դրանք ավելի հեշտ ձևով։